ասել եք, Արցախում ադրբեջանցիների կողմից իրականացրած վայրատությունները փաստահավաքում են, ինչ իրաններ են ներկայացրել միջազգային հանրությանը գործընկերներին։ Շնորհակալ եմ, իրականում ոչ թե մեկ անգամ եմ ներկայացրել, այլ պարբերաբար ներկայացնում, եւ մեր գործունեության բնույթից ելնելով պարբերաբար հավաքում ենք ինֆորմացիա, այն ինֆորմացիան, որը խորհրդապահական է, խորհրդապահական կարգով փոխանցում ենք գործընկերներին, այն ինֆորմացիան, որը թույլատրելի է հրապարակել, նաեւ հրապարակում ենք, եւ ենթադրում եմ, որ թե հանրությունը, թե զանգվածային իրադրության միջոցները տեսնում են այդ հրապարակումները։ Այս պահի դրությամբ հարցի վերաբերյալ մեր աշխատանքները մի քանի ուղղությամբ ենք իրականացնում։ Առաջին ուղղությունը բնականաբար Արցախում տեղի ունեցող Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող խնդիրների վերաբերյալ ամբողջ արձանագրումն է փաստահավաք աշխատանքի միջոցով, դա բնականաբար մի քանի ուղղություններով է տեղի ունենում, թե զանգվածային լրատվության միջոցների մշտադիտարկում, թե սոցիալական ցանցերի, թե բնականաբար անձամբ առաջին ձեռքից տեղեկատվության փոխանակում, այն հարցերը, որոնք պաշտպանի մանդատին են վերաբերելի, բնականաբար մենք ենք անմիջապես ամփոփում, այն հարցերը, որոնք վերաբերելի չեն պաշտպանի մանդատին, բայց մենք ենք կարողացել ձեռք բերել մեր մանդատի շրջանակներում գործնական արդյունքում, մենք անմիջապես փոխանցում ենք այլ պետական իրավասում արդիններին, եւ սրա ամբողջ նպատակը այն է, որ եթե նույնիսկ հնդածս կարիք չկա ինֆորմացիան փոխանցելու, ամեն դեպքում համակարգված վերջին ինֆորմացիան հնարավոր լինի փոխանցել նաև միջազգային գործընկերներին։ Երկրորդ ուղությունը մեր աշխատանքների արդեն այստեղ է, այստեղ ենք գտնվում, բռնի տեղահանված անձանց իրավունքների պաշտպանության վիճակը ոչ միայն դիտարկելու, այլ նաև պաշտպանության գործընթացը փաստացի ստանձնելու նպատակով։ Այստեղ անընդհատ նաև մեր միջազգային գործընկերների հետ ենք ոչ միայն կապի մեջ, այլ նաև հենց այստեղ միջազգային գործընկերների հետ ենք աշխատում, նաև մեր պետական իրավասու այլ մարմինների գործընկերների խոսքը թե UNHCR-ի, թե Կարմիր խաչի միջազգային կոմիտեի, թե մնացյալ այլ միջազգային կազմակերպությունների մասին է, որոնք այստեղ են նաև գործունեություն ծավալում, եւ բնականաբար պետական իրավասու մարմինների հետ փորձում ենք մեկ հասկանալ, թե իրավունքների պաշտպանության վիճակի հետ կապված ինչ խնդիրներ կան, նրանց անմիջապես ներկայացնում ենք եւ փորձում ենք նաեւ աջակցել այդ լուծմանը, եւ երկրորդում ենք ինքներս ենք հենց բախվում իրավունքների պաշտպանությունը հնարավորինս պատշաճ մակարդակով իրացնելու պրոցեսով, եւ երրորդը նաեւ փաստահավաք աշխատանք ենք իրականացնում, բայց դրա վերաբերյալ երևի այսօր ճիշտ չի լինի խոսել։ Հա, այսօր դուք ինչ եք տեսել, ինչ եք արձանագրել ձեր աշխատ զրուցել այդ տեղահանված մասին։ Բնականաբար անձամբ զրուցել ինքսել, նաեւ մեր հատուկ մեթոդաբանությամբ ենք իրականացրել զրույցը, մենք տվյալներ իհարկե հավաքագրել ենք, բայց դարձյալ ես դրա վերաբերյալ չեմ ուզենա այս պահին հրապարակային խոսել, միայն մի բան ուզենամ հստակ արձանագրել, որ տվյալ պարագայում մենք ակնհայտորեն գործ ունենք բռնի տեղահանման գործընթացի հետ, որովհետև նույնիսկ այն դեպքերում, երբ մարդիկ ըստ էության, այո, իրենք են այս պահին դուրս գալիս իրենց տներից, իրենց հայրենիքից, բայց ակնհայտ է, որ այդ իրավիճակը ստեղծվել է այն պատճառով, որ իրենք ունեն իրենց մարդու հիմնարար իրավունքների վերաբերյալ երաշխիքներ, անվտանգության երաշխիքներ, եւ դա նաեւ ցույց է տալիս այստեղ եղած իրավիճակը, որովհետեւ մեր զրույցների ընթացքում էլ մարդիկ ըստ էության խոսում են թերսնման, նույնիսկ հղիների հետ են զրուցել, ովքեր խոսում էին թերսնման վիճակի վերաբերյալ, բոլոր հիմնարար իրավունքների խախտումները ըստ էության արկա են։ Տիկին Մանասյան, տեղահանվածների մեջ քիչ չեն երեխաները, հատկապես դպրոցահասակների մասին են խոսքը, ինչ հոգեբանական աջակցություն են նրանց տրամադրվում, եւ կրթության իրավունքը ինչպես է հնարավոր լինելու ապահովել այս երեխաների համար։ Իհարկե ես մեծ ճգնաժամում կրթության հարցը մի քիչ հետ է դասվում, բայց նաեւ երեխաների կրթության իրավունքի հարց կա։ Բնականաբար բոլոր իրավունքները պետք է երաշխավորված լինեն, իհարկե կան իրավունքներ, որոնք առավել այս պահին բարձր եւ ընդհանրապես առավել բարձր պաշտպանության են ենթակա, դրանք անձնական իրավունքներն են, որպես կանոն կլինի կյանքի իրավունք եւ այլն նմանատիպ իրավունքները, բայց բնականաբար մնացալ այլ իրավունքների երաշխավորումը եւս պիտի ապահովված լինի։ Այդ տեսանկյունից մենք այստեղ այլ մշտադիտարկման արդյունքում այն հարցերը, որոնք արձանագրում ենք, անմիջապես հիմա ամփոփելու ենք և կապի մեջ ենք լինելու իրավասում արմինների ներկայացուցիչների հետ։ Մի խնդիր, որը արդեն իսկ բարձրաձայնել էինք երեխաներին ուշադրության կենտրոնում չպահելու կարևորությունն է, և նաև այդ առումով խնդրում ենք զանգվածային լրատվության միջոցներին, որպեսզի
հնարավորինս եթե նույնիսկ օրինակ նկարներ կամ տեսանկարահանում է արվում, հնարավորինս դեմքերը փակված լինեն կամ կադրի մեջ արդեն հերարցակվող դրանք չլինեն, որովհետև երեխաների տեսանկյունից սա շատ կարևոր իրավունքի երաշխավորման հարց է։ Հոգեբանական աջակցության խնդիրը ի սկզբանե մենք բարձրացրել ենք իհարկե ոչ միայն երեխաների համար, այլ ընդհանրապես բռնի տեղահանված անձանց համար, որովհետև ակնհայտ է, որ նրանք առանձնահատուկ իրավիճակում գտնվող անձինք են եւ ակնհայտորեն ունեն հոգեբանական աջակցության կարիք։ Մենք այս պահին նաեւ գնահատում ենք փաստացի վիճակը, որովհետև այո, կան հոգեբաններ, որոնք աշխատում են նշված անձանց հետ, բայց մենք գնահատում ենք կարիքները, փորձում ենք մշտադիտարկում անել եւ կփորձենք նաեւ կատարելագործման վերաբերյալ առաջարկություններ ներկայացնել հոգեբանական աջակցության այդ համակարգը ապելի կատարելագործելու։ Իսկ կրթության իրավունքի մասով, այո, միանշանակ պետք է երաշխավորված լինի երեխաների կրթության իրավունքը, բայց դրա համար նախնական մի քանի այլ քայլերը բնականաբար պետք իրականացնել, մասնավորապես պետք է հասկանալ, թե անձի ինքը որտեղ են բնակության, նրանց բնակության վայրը որտեղ է լինելու, ինչ ձևով պիտի այդ ամենը կազմակերպվի, եւ միանշանակ սա էլ մեր ուշադրության կենտրոնում է լինելու, ոչ միայն պետական մարմիններին առաջարկներ ենք ներկայացնելու, այլ ինքներս էլ ինչով կարողանանք աջակցելու ենք իրավունքի իրացման հարցում։ Հիմ Մանասյան, 2020 թվականի պատերազմից հետո Հադրութից տեղահանված բազմաթիվ ընտանիքներ, ովքեր ապրում էին տարբեր հյուրանոցներում եւ նրանց կեցությունը հոգում էր պետությունը, եւ վերջո բախվեցին մի խնդրի, որ պետք է դուրս գային այդ հյուրանոցներից կամ այդ կեցավայրերից, ինչ պետք է լինի այս մարդկանց հետ, չկա արդյոք այդ վախը, որ այս մարդիկ էլ կբախվեն այդպիսի խնդրի։ Ես չեմ ուզենա հիմա հիպոթետիկ արձանագրումներ անել հարցերի հետ կապված, բայց կուզենամ հատուկ արձանագրել, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի երաշխավորենք թե այս անձանց բոլոր հիմնարար իրավունքները, թե նաև փորձենք արժանապատիվ, այսպես ասած, ապրելու հնարավորությունները երաշխավորել, որովհետև դա առաջին հերթին բնականաբար մարդասիրական տեսանկյունից է շատ կարևոր, եւ ես որպես մարդու իրավունքների պաշտպան եւս փորձելու եմ թե իմ մանդատի շրջանակներում և թե այդ հնարավորությունների համատեքստում աջակցել այդ հնարավոր լուծումները քննելուն։ Նշեմ, որ ես ինքս սկսել եմ նաև աշխատել այն հասարակական կազմակերպությունների հետ, որոնք ներկայացնում են նաև բռնի տեղահանված անձանց տարբեր ժամանակահատվածներում։ Ինքս փորձում եմ հիմա հասկանալ նաև հիմնական խնդիրները, որոնք առկա են, և նաև դրանց համար լուծումներ առաջարկել պետական իրավասություն մարմինների հետ։ Արդեն իսկ հաղորդակցություն վարել եմ դեռևս մինչ այս օրերը, այսինքն վարել եմ նաև նախկինում բռնի տեղահանված անձանց հետ կապված, և բնականաբար մեծ ծավալով պիտի շարունակենք այդ աշխատանքների իրականացումը այսուհետ եւս։